Desek nakdun zinayı lüldandadarına çıkıdım. Kosakçan meç talbeli artenin hartatnerum ilarım ya espes kuşfat herapoksiyon arda etmişim. Herapoksiyonu yerelim. Herapoksiyonu patar ile hayastani hanabiliyken kavakasın. Ayrı hatse bu ay terapokakan olarak var. Tönçkanı ve hetevokakan olen ilerganasvel. Nur İşhanıçan kovmuş ha. İstinkin nikatını hanrayın akın kalıkları. Vurunk hens Lusman akın kalıkov martik irakan asetin ait terapokutuyuna yer asetin avtoriter karavarman hetada şalınakuma. Sa uzun eman paylaşıştın gördüm. Nöçüm kırkının. Porsche albüm Hayastani 100 հազարավոր քաղաքացիների ձգտումները սոցիալական արդարության վերականգնման ուղղությամբ զրուցնել կամ ռոմանտակազուրկ դարձնել։ Սա ինչու համար եմ նշում, որովհետև այ կոնկրետ այս այսօրվա քննարկող թեմայի տեսակետից սա շատ ուշագրավ օրինակ է, որ թե ինչ նշանակություն ունի ժամանակին եւ անհրաժեշտ տեմպերով, որտեղ ժամանակային գործունեությունը շատ կարևոր է։ Ինչքան կարևոր նշանակություն ունի այդ փոփոխությունների կատարումը։ Պարզ է, որ իրավիճակը, որը գործունեություն ունի մինչև պատերազմը, ես նկատում եմ հանրային վստահության առումով, որտեղ շատ կարևոր երաշխիք է թակածած փոփոխության կատարման համար հանրային վստահությունը, մթնոլորտը, որում փոփոխությունը կատարվում է, փոխվել է։ Եվ այստեղ, երբ որ մենք տեսնում ենք այսօր փողոցներում ոստիկանության կողմից կամ ոստիկանության աշխատակիցների կողմից ուժի անհամաչափ գործադրում, որի հետևանքով մարդիկ վնասվածքներ են ստանում, եւ գործելակերպը շատ նման է այն գործելակերպին, որը ոստիկանության կողմից տեսել ենք նաեւ մինչ հեղափոխությունը եւ նաեւ հեղափոխության օրերին, իհարկե սա բավական մեծ չափով ստվերում է փոփոխությունների նկատմամբ վստահությունը։ Գիտեք, համակարգային փոփոխությունների արդյունքները ռոպեական չեն լինում, սա հասկանալի է, որտեղ այդպիսի մի ամբողջ համակարգ իներցիոն վիճակից տեղափոխել, հա, այս բնականոն տարիներ շարունակ ձևած բնական վիճակից տեղափոխել մեկ այլ վիճակի, որը մենք ակնկալում ենք, որը պետք է լինի բարևար ոստիկանություն, որը պետք է լինի քաղաքացիների նկատմամբ, անկախ նրանց բնույթից, քաղաքացիների նկատմամբ իրավունքի եւ օրենքի շրջանակներում գործող ոստիկանություն, որը չպետք է նվաստացնի մարդու արժանապատվությունը։ Եվ այս պատկերները տեսնում ենք, որ չկան, թակարակը կա գործելակերպի դրսևորումներ, ապա դրանք ամենևին էլ բարենպաստ չեն կարող համարել հենց նույն բարեփոխումների կամ արմատական փոփոխությունների իրականացման տեսակետից, եւ այդ հարցը մենք մշտապես ենք բարձրացնում եւ բարձրացել ենք ոչ միայն վերջի ոստիկանության բարեփոխումների խորհրդի նիստի ժամանակ, այլ նաեւ միջ այդ հանրային քննարկման ժամանակ։ Եվ այս առումով իհարկե տեմպերը նկատում են, փոփոխությունների տեմպերը, ժամանակացույցը, ընթացքը երևի թե պետք է շատ ավելի արագ լինեն եւ շատ կտրուկ, եւ համաձայն եմ, որ իհարկե դիմադրություն ասածը գոյություն ունի, եւ շատ բնական է, որ պետք դիմադրությունը չլիներ։ Դա ի սկզբանե էլ հայտնի է, որովհետեւ դու միայն այդ պահանջները հիմա, որոնք ձևակերպվել են, ասենք նոր կրթական համակարգի շրջանակներում, տեսեք, երբ որ կարևոր է ոչ թե իրավաբանական գիտելիքները ոստիկանի համար, այլ քաղաքացու նկատմամբ ինչպես պետք է վերաբերվի հոգեբանական գործունեությունների եւ այլն, ինքը փոխում է բան մտածումն արմատապես փոխում, հա, չէ խոսում քրեական ոստիկանության մասին, խոսքը վերաբերում է հասարակական կարգի պահպանման կամ այդ բարեկարգապահային, հա, ծառայության նոր կառույցի մասին։ Սա մեկ, ուզում եմ ասեմ, բնականաբար մարդիկ, որոնք երկար տարիներ մի մտածելակերպի կամ մի համակարգի, հա, որի հիմքում ընկած է անպայման իրավաբանական կրթությունը, անպայման չգիտեմ ծանոթ բարեկամ եւ այլն եւ այլն, հիմա երբ որ ռիսկ կա այդ ամենից մեխանիզմներ զրկելու, բնականաբար չեն ուզում զրկել։
Io sono una capire mica che IPC mi armata campo posizione la bisbolo che ci nel quando il bisbolo che mi lascia la cerere vera stanno in spesso tra campetto mosti cano cino poche poche mosti cano cino armata pes sac ca campetto bait mi ha già una vera sa campo sa testo vez vol chat care vole in spesso in spesso vale valti chance di man meccanismere I think and mi bana du i scusbane zorich havakes կառույցը մի բան է այդ կառույցը որը շատ ռիսկային է մարդու իրավունքների խախտումների տեսակետից որտեղ ուժային կառույցը նրա բարեվարտության արդյունավետ մեխանիզմի վերահսկողության տեսակետ եւ ես առումով ես ունեմ մտահոգություն այն առումով որ այո ներքին գործերի նախարարությունը կարևոր է բայց սահմանադրական երաշխիքները իշխանությունների տարանջատման եւ փոխզսման սկզբունքի ապահովման տեսակետից երբ որ բացակայում են, ռեալ բացակայում են, ապա արդյոք դա կբերի այն ցանկալի փոփոխությանը, երբ որ պարլամենտական արդյունավետ վերահսկողության մեխանիզմները բացակայում են, թե իրապես կունենանք ուղղակի նոր անունով, բայց բովանդակության նույն կառույցը։ Իհարկե կրթության համակարգը երկրորդական կոմպոնենտը որոշիչ նշանակություն ունի, եւ ես առումով գտնում եմ, որ պետք է առաջնային տեղում կարևորել, բայց երբ որ մենք խորհրդի դիստի ժամանակ տեսանք պարոն Միանյանցյան, որ քրթական հենց կոմպոնենտը չէ այսօրվա հա փոփոխություն իրականացնող, հա առումով առաջնային պլանում դիտում, այլ տեխնիկական վերազինումը, տեխնիկական միջոցները, տրանսպորտային միջոցները եւ այլն եւ այլն, այսինքն ըստ էության շեշտադրման հետ կապված ունենք հա։ Բայց ես ասեմ, որ իհարկե այն մարտահրավերները, որը հեղափոխությունից հետո մենք ունեցանք, տեսեք, նույնիսկ որ միջև պատերազմը կորոնավիրուսի համավարակի ուրեմն կասման նպատակով արտակարգ դրության ռեժիմի սոցիալ ուրեմն պայմաններում մենք ոստիկանության կողմից վատ վերաբերմունքի դեպքերի աճեր արձանագրեցինք, դրա մասին հատուկ մենք ձեզ ուրեմն հրապարակեցինք, այսինքն ըստ էության տեսեք ասել բարեփոխումներ են կատարում, բայց մյուս կողմից ոստիկանության վարքագծի հետ կապված կա խնդիրներ, հա, այս հակասությունը կամ այս տրամագծորեն հակառակ ուրեմն միտումները ինքը բավական լուրջ խնդիր, այսինքն ինչն է խանգարում հենց հիմա ուրեմն դրսևորել վարքագծից վստահության ձևավորման տեսակետից, հա, որ ոստիկանությունը իրապես հակված է արմատական փոփոխություն կրելու, բայց ես ինչի համար եմ, ինչին պետք է մեր կողմից ոստիկանության վրա դնել, քաղաքական ղեկավարությունը պետք է այդ հարցերը առաջնային օրակարգում պահի։ Վերջնաշով, երբ որ կադրային նշանակումներ է կատարվում, փոփոխություններ է կատարվում, եւ անպայման չի, որ օրենքը հենց հիմա պահանջի, որ ոստիկանապետը պետք է հիմնավորի, թե ինչու այս կամ այն մարդուն նշանակում աշխատանքի, բայց ինքը դա հենց որպես քաղաքական իշխանության սկզբունքային դիսկորսում պետք է պահանջ ներկայացնի, որ դու հանդությանը ներկայացնես, հիմնավորես, այսինքն նկատի ունեմ հակվածությունը, միտպատությունը, ճանաչումը այդ փոփոխություններ կատարելու ուղղությամբ պետք է հիմնավորվի նաև այսօրվա քայլերով։